Դե հատուկ արած, որ դու չկարենաս բացես ճանապարհ գնալուց։ Փակած է, բլոկ արած այդ դուռը։ Մենք պիտի բացես, որ որտեղից են փողոց անցնում, տես, այստեղ կուլտուրական մարդիկ նշել են, նշում են արել, այ այստեղից ասում է, եկեք անցեք, ապահով, որ ավտոյի տակ չընկնեք, այ սենց։ Դու վերջապես կուլտուրական մարդ ես, չէ՞, կյանք։ Ես էլ տենց գիտեմ։ Այստեղ մի հատ բան է, ինչը լավը չի, Ամերիկայի նման են սարքը, մի անգամ ջուսը որ վերցնում ես, հետո կարաս անլիմիտ խմես, լիքը ջուս խմես։ Սևա։ Են իրանց սոկերը էլի, Ֆանտա, կոլա, մոլա, տենց բաներ, հեսա Ալեքս։ Louisiana Junior։ I have to get the new. That one is the Քիչ են, քիչ են It's the քո խաղալիքները։ one. That one in the middle, that baby Yoda, and that Այդ գնդակդ վերցրու, այդ գնդակդ վերցրու։ Հայելու մեջ ինձ եմ նայում, մազերս ասում եմ նորից եկավ, հարկավոր է ներք գնել։ Հիշեմ, որտեղից էի ներք առնում, մոտակա խանութներից չէ։ Ես էստեղ պատվիրում եմ, ժամը 6-ն է լինում, ես լավ ա որ եկանք էստեղ, ճիշտն ասած, որովհետև New type of cow. կգնամ գործս կշարունակեմ, չեմ հասցնի։ Change. Բայց բա հաց ուտեիր, հետո սխմեիր էլի այդ կնոպկաները։ Yeah, I'm going to play. Համարն է 37, սպասում 37 համարի կանչին։ Պատվերը բերեցին, զարմացա, ես պատվիրել ա ջուպիլեր, ջուպիլերը բելգիական գարեջուր է այստեղի, այն բելգիացիները բոլորը նամանավանդ բա ֆուտբոլի ժամանակ ջուպիլեր պետք է խմեն, բայց ես չէի ուզենա, նիհարում եմ, է։ Կենացդ կյանք, մեր բելգիացիս, Ջուպիլեր քո համար։ բելգիացիս քո կենա։ Ալեքս, բա քեզ ինչով ենք, իրա Can նման։ I get my own drink from there? Yes. Where's your cup? Cup? They didn't bring. Get one. I will ask it. So, Cola, Sprite, Fanta, donc citron vert, orange, vanille, zéro, cerise, cerise vanille, citron, framboise. Cerise? Okay. My favorite. Հոպպա։ No, no, no. Let's go. My favorite that. That's your favorite? Bellevue. So good. Գնացինք So good. ընկերներ։ Good. You have your toy, Alex, in here. Alex մոռացել է։ Alex, Հա, please come and eat. չի իմանում ես երեխան խաղա, ուտի, ինչ որ անի, որը You can play թողի։ after. Էքստրա բեկոնով ա վերցրել Ջեսը։ Alex, come and eat. Ավարի my love. մսով։ Let him, Alex let him in. come. Այդպես։ Of course you can. They said it's spicy on the loose, but spicy here is not the same as spicy in India. Ասում է spicy անդալուզ էր գրած, ասում է Հնդկաստանի spicy-ին չի հասնի, ասում ուր հասնի։ Այստեղ պետք է տոննայով։ People will run away if they will try one. Մարդիկ կփախնեն, ինչ կծուս տեղի, ընդեղի, որ ասում ես կծու չեմ ուզում ընդեղ, ու քեզ կծու են տալիս միևնույն, հա, հետի ստեղի կծուն է, մի բան էլ ուժեղ։ Ինչ ա բար մեջը։ A toy. A toy, տեսնում եմ toy, ինչ toy։ Wow, cool toy։ Էս ո՞վ է։ Star Wars. Star Wars։ Դե բարի ախորժակ, Թոր։ Ախորժակ։ Բարի։ Ջեսս վերջացրել։ You finished already. Բարի ախորժակ։ Ջեսիս երազանքն էր, ասում էր գնամ մի հատ What do you say? բուրգեր ուտեմ մսով։ Կեր հետո He's squeezing it. It's flying all over. Don't squeeze it, my love. Ով է հիշում համբուրգեր ուտելու ձևը, օրիգինալը։ Ճկուտները դնում ենք, սենց ներքևից բռնում ենք, որ ոչ մի բան չփախնի։ Արդեն իսկ փախնում է։ Ու գցում ենք, սենց պինդ ճկուտով սեղմում ենք, որ տակից չփախնի։ Տեխնիկա է, բոլորը չի որ գիտեն։ Մեծահոգաբար ամուսինս ինձ ա սովորացրել, ես էլ ձեզ ասեմ, դուք իմանաք։ Համով ա։ Դու չես կերել, ինչ գիտես, ահա էլ անում ես։ So tasty. Ինչ ա Victoria on that thing. Went to play, maybe we'll come back. We remember. Խուզություն եմ անում, ով ես ընթափում։ Alex, eat your burger, please. I got you a super burger. I got a balloon. And you have to watch that with that toy. You even have, you should have bacon on there. Make sure you have bacon. Yep, I see it. Where? Right there, the bacon. Oh yeah. Watch it. Don't open it. Don't open it. Don't open it. It's gonna fall all over. I was dreaming about meat, tasty meat. And in India, no meat at all. You need tomatoes next. Next. I'm a queen. Salad. There. Մաման հաղթեց, թե չհաղթեց։ 265 points I have. Good, չէ՞։ Էլ չեմ կարա ուտեմ, դոնք շատ էր։ Չողոցով մաման։ Հիմա դու ես։ Oh, look, look. Look, look, look. You missed it, look. Այ։ Լավ խոհարար, ո, մամա շեֆ խոհարար է։ Oh, glasses, cucumbers, onions. Mama, with a mustache. Այ գրկե։ Աբաս։ Stand up։ Ահան, հիմա տեսնեմ կարաս վերցնես մորուքս քեզ։ Oh, oh, oh! Look at Luigi with his mustache. And Աբաս։ Papa on here. Le Roi Alexander. It's so good to have husband and son because լավ ա որ Ալեքսը արդեն մեծացել է։ Ինքը դադի հետ գրկեց, ես թևերս թափ տալով եկա։ You know that? Հա։ We used to have the yellow one. Ահա, այս անգամ նորն ես վերցրել։ Ուրիշ And two տեսակ է։ level and three levels. I not like three levels. I like 10 levels. Այս մեր տնից մի անհանգստացեք։ Սրա նախորդ վլոգում դուք տեսել եք, ես մաքրություն եմ առնում, մաքրությունս չեմ վերջացրել, բայց ուտելիք հարկավոր էր գնել, որովհետև վաղը կիրակի ա, խանութը չի աշխատում։ Ահա։ Գնացինք գնումներ անենք, գանք։ Ապես։ Տեղ է թողել։ Այս ծառը մի պահ բան էր արել, չորացել էր ու Ջեսը բռնեց, լրիվ կտրեց։ Իսկական շատ-շատ լավ ա աճում, ապրի Ջեսս։ Ես մտածում էի կփչանա երևի թե, որովհետև սենց լրիվ կտրել էր էլի, մեմ ասած, բայց ընտիր ա։ Հարևաններս էլ ապրեն, լավ, նա էլ ընտիրություն են արել, ինչքան որ պետք ա ջրել են։ Հավաքեմ երեխեք ու անցնեմ գնումներին, հետո անցնեմ սենյակը վերջացնելուն։ Օպաս։ Ալեքս ջան, մի քիչ էլ կամացածրաբալ ես, կարաս թե չէ։ Դու ես մի հատ կամացածնեմ երկու աստիճան էլ, որ կովիդոն ինձ չխանգարի, հա, բալես։ Մեր տունը նենց վիճակում ա, ոնց որ մի հատ խոսք կա մեծական, ասում ա, շունը տիրոջը չի ճանաչում, էդի մերն ա, մեր տանը շունը տիրոջը չի ճանաչում, ընկերներ, սա խառն ա, աչք եք փակում, ոչ մի բան ոչ տեսել եք, ոչ լսել, ոչ մեկի էլ չասեք հանկարծ, ինձ մենակ տան տիկինները կհասկանան, ովքեր իրանք էլ տան գործեր ունեն, սենց խառն ա լինում։ Եկեք տեսնենք բկլիկներով մենք ինչ ենք գնել խանութից, ամեն մեկս գլուխներս կորցրած առևտուր էինք անում։ Ես վերցրել եմ խնձոր, որ հեսա երևի թե չեմ ալարի վերջացնելուց հետո, ուզում եմ դե շուտ գնամ սենյակ մաքրեմ, քանի մութը չի ընկել, բայց խնձոր կկտրեմ, որպեսզի խնձոր ուտենք։ Կաթ, ինչքան ժամանակ էր, երեխեն գիտեք, կաթ սիրում ա, Ալեքսը կաթ խմող երեխա է և համոզված եմ appreciate կանի։ Էս որ անտիբիոտիկ էր ընդեղ խմում, անտիբիոտիկներից հետո ոչ մի յոգուրտ բան չկարողացավ ուտել, մի անգամ վերցրել է, բայց այդքան էլ չհավանեց։ Ակտիմել եմ վերցրել։ Սա այսպես, էստեղ տոմատը մոռացել եմ, որ տոմատն է այնտեղից վերցնում, որ ինչ որ բաներ չուներ, ժամանակ չունեի, որպեսզի պարունակությունը կարդայի, չեմ հիշում որն էի կոնկրետ վերցնում։ Այս մեկը վերցրեցի, հեսա մանր ա գրած, կփորձեմ ընթացքում նայեմ բաղադրությունը կամ հետ կգնամ հին վիդեոներս տեսնեմ որն է վերցնում։ Այս սպագետիի համար, բայց նաև ճաշերի մեջ սենց բաներ օգտագործում եմ։ Սոխ, բազիլիկ, տոմատ։ Տոմատի մածուկի բանով ա, բայց հետը բաներ էլ կա, որ չի խանգարում ճաշերին, համեղ ա լինում։ Մենակ բաղադրությունը կարդամ, չեմ սիրում, որ մեջը շատ ինչ-որ անկապ բաներ են ավելացնում։ Մի հատ կար, որ լավն էր։ Բայց չհիշեցի, նայեցի, նայեցի, չհիշեցի։ Էստեղ տավարի միսն եմ վերցրել աղացած, էս ամերիկանն ա։ Իրական մեզ ամերիկանը իրանք հենց սենց հում սալատ են սարքում սենդվիչի համար, շատ-շատ համով ա, ջեսը չի ուտում, հենց հում մսով են պատրաստում ու կոչվում է ամերիկան այդ սենդվիչը։ Շատ-շատ համեղ ա ստացվում, ես ինքը շատ եմ սիրում, ու հենց այս միսն են օգտագործում, այս տեսակը, մեջը ոչ մի բան ոնց որ չի լինում, էլի ոչ մի բան խառնած չի, մաքուր միս ա։ Եկեք ես խնդրում եմ, ես արագ դնեմ սառնարան, որովհետև որ գնացել էինք, բան, այն ինչ էր անունը, Quick մեքենայի մեջ էր ուտելիքը մնացել, չնայած արագ փորձեցինք անենք ամեն ինչ, բայց մի հատ արագ դնեմ սառնարանը, չփչանա, էլի։ Սա էսպես, օպա, սառնարանն էլ պետք ա մաքրեմ, տեսնեմ մեջ ինչ կա, ինչ չկա։ Էստեղ գինի, Մեդոկ, կարմիր գինի, մյուսը Բուրգոնիա, Պինո Նուար, էլի կարմիր գինի, և էս մեկը ինչ ա, Վաքերաս, Cuvée Prestige։ Էս ինձ անծանոթ ա, էս երկուսին գիտեի, էս մեկը մի քիչ այդքան էլ չեմ իմանում։ Շիշը, սենց եթե գինու շիշը բան ա ունենում, արանք ա ունենում, էս մեր հավասար չի լինում, էլի, դա արդեն իսկ լավ նշան ա, լավ գինիները սենց բան են ունենում տակը, ի դեպ, էդ էլ ասեմ, իմանաք, ընկերներ ջան, հարթ չի լինում, էլի։ Այստեղ peanut butter ա վերցրել, բայց մի քիչ ջրալի ա, այս ինչի ա սա, սենց որ նատուրալ, նատուրալ։ Սրա, էս ինձ ծանոթ չի, ապակի ա, բաղադրությունը չգիտեմ ինչ ա, մեջ ինչ որ բաներ կան խառնված, 100% ուրիշ, մի րոպե, էս հոլանդերենն ա, որ ապրես, beurre de cacahuète, 100% cacahuète, tonifié, 100% մենակ կակա բան ա, կակաոյետ, գետնանուշ։ Ուրիշ բան չկար, ոնց որ թե լավն ա, երեխեք։ Էս ինչ ա վերցրել, ջես, Monster Juice։ Էս էներգետիկ ըմպելիքները, չգիտեմ ինչ ա վերցնում իմ ամուսինը, հուսամ կդադարի մի օր վերցնելը։ Էստեղ կամոմբեղ ա վերցրել Prestige ֆիրմայի, ես վերցրել եմ հունական մածուն, երազումս էլ էի տեսնում էս մածունը այնտեղ, և հունական էս բանը, սրանց անունը Քրիտարակի, ոնց էր սրանց անունը, հունական սպագետին, սպագետին չէ, խմորից որ սարքում են, դրանից։ Էստեղ դատարկ ա, այլ բան չկա։ Օպա, եկեք էստեղ։ Ստեղ ունենք Pringles chips, չես ասում ա եվրոպական չիպսերին էլ էի կարոտել, դրա համար սենց չիպսեր կտեսնեք այս պահին մեր եթերում։ Doritos, դեղին գույնն ա վերցրել էստեղ։ Ստեղ ունենք Lay's natural, սովորական, ուղղակի կարտոֆիլը առանց համերի։ Էստեղ հաց։ Էս հացից ես չէի վերցնում, ջեսս չի իմանում է հացը որից ենք վերցնում։ Ես հետո մոռացա իրան ասեմ, որ սրանից չեմ վերցնում սովորաբար, բայց դե։ Սամիթ, ընկերներ, սամիթ։ Էստեղ հնդկական ընկույզ, հնդկական ընկույզի երկրից ենք եկել, չէ՞, այնտեղ լիքը կար։ Աղովն ա էս, երկու տուփ վերցրել։ Ես վերցրել եմ թթվասեր, առաջին անգամ եմ էս թթվասերից վերցնում։ Ես ինչքան հիշում եմ, ստեղ կոնկրետ էս Միլբոնան չուներ էս թթվասերից, նոր եմ փորձել, կտեսնենք ինչքանով ա լավը, ինչքանով լավը չի։ Մեր մոտ Lidl-ում չկար ամեն դեպքում։ Ստեղ պեչենի ելակի ջեմով, ֆրանգիպան, էս շատ համեղ ա լինում, չէի ուզում Ալեքսը վերցնել, որովհետև համ ինքն ա շատ ուտում, համ ես, հեսա տանը կա, կսկսեմ կոֆեի հետ ուտել, ավելի ճիշտ կոֆեից հետո։ Էմոնտալ պանիր եմ վերցրել քերած, էստեղ մոցարելա պանիրն էր զեղչ ի դեպ, եթե մինչև չորեքշաբթի այ զեղչերը լինում, եթե չեք եղել, եթե կհասցնեմ, չգիտեմ, մինչև չորեքշաբթի տեղադրել, շաբաթվա զեղչերի մեջ էր, երեխեք, մոցարելա պանիրը։ Էստեղ նորից Doritos-ի չիպս, ելակի մուրաբա, ինչ ենք անելու մենք առանց ելակի մուրաբայի, ոչ մի բան, հա, որտեղ ա, ինչ ասեմ, ես համով մուրաբա չկար։ ԵՒ քրեմ, ոնց էր անունը սրա, սերուցք, սերուցք, ճաշի համար եմ վերցրել, երեխեք։ Հետո, ուй, այս սրանից եկեք դնեմ ստեղ։ Ու, էս ինչ ծանր ա էսի։ Օպ, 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 օպ։ Տեսնենք ոնց ենք բարձրացնելու։ Էստեղ Schweppes, չես ասում ա, գիտեմ, որ հանկարծ չկարոտես Հնդկաստանը, ասում ա, քո համար Schweppes վերցրի։ Նույնն ա այն ընդեղից, որը որ վերցնում ենք, հնդկականը, արդեն ասեցի, հենց այդպես է, հենց այդպես է կոչվում ա, Indian tonic։ Բաս։ Օլա։ Օ, ձվերը չկոտրեմ։ Ձու, ընկերներ ջան, այստեղ ձու։ Էս ինչ, այս ավտոյի մեջ սենց ինչ-որ բաներ էր մնացել։ Դրել եմ, որ բերեմ թափեմ։ Մի րոպե։ Այստեղ ձուն, չկոտրեմ։ Սենց կոնֆետներ էր վերցրել Ալեքսը։ Ես մի քիչ գամ այս կողմ, որ ինձ տեսնեք։ Կեսը կերել ա, կեսը կուտի վաղը, մյուս օրը։ Հեսա պահեմ։ Ջեսը իր համար վերցրել է անդրավարտիք։ Էս մարա այսքան է տատուփի մեջ, երկու հատ։ Ինչ արժեր, հետաքրքիր է, չեմ նայել գինը ինչքան էր։ Եթե կտրոնը վերցրել եմ, կտեսնեմ ինչքան էր գինը, կգրեմ։ Եթե չենք վերցրել կտրոնը, չեմ կարող ասեմ, ընկերներ ջան։ Պարմեզան պանիր, ընկերներ, մի հատ կարմիր պղպեղ վերցրի ճաշերի համար, բայց սենց էլ կարելի ա ուտել։ Սուրիմի ստիկ, սրանք Դրանց էլի պետք է լինի։ Գիտեք, Ջեսն ու Ալեքսը երազում էին տեսնում այս սուրիմիի կրաբներ պալոչկաներն են։ Ազնվությամբ եմ ասում, երազում էին երկուսն էլ, որ պառկում էին, ասում էին, որ գնանք Բելգիա, ինչ ենք ուտելու, իրար մեկը մեկին ձեն տալով ասում էր կրաբներ պալոչկաներ։ Տեսնում են մարդիկ, ինչ ասեմ։ Այստեղ էլի հնդկական ընկույզ է, բայց առանց աղ, սովորական է։ Վերցրել ենք դեղձ։ Ես հաճույքով կուտեմ հիմա այս դեղձը, սրանց էլ մեծ հաճույքով կփորձեմ։ Հետո ասում ես՝ Լյանա ջան, պիտի նիհարեմ։ Ասում էր, խեղճ մարդը, ասում էր, որ գնաս այնտեղ բգլիկություն չանես, Լյանա, քաշդ կտաս, կգիրանաս ավելի շատ։ Գիտի ինձ, ճանաչում ա, ոնց էլ չլինի, արդեն շուտով կլինի 12 տարվա ամուսինս։ Այստեղ սենց ինչ-որ, էս ինչ ա, ինչ-որ պիկոնտ, նրբերշիկ ա։ Ինձ թվում ա դոկտորսկի նրբերշիկ ա, այծի, կեսը այծ ա, կեսը տավար, L'Oréal։ Էս ինչ-որ արաբական ա, պիտի նայեմ որտեղ է արտադրանքը։ Բանում էլ տեսա, սրանցից ոնց որ շատ են բերել։ Դե էս հատվածում շատ են արաբները, մարոկացիներ, թուրքեր, շատ են այս տարածքում, դրա համար սենց արաբական երշիկներն էլ, համ էս Ինտերմարշեում երեկ որ գնացի, տեսա, սրանից նույնից կար, փաստորեն Lidl-ում էլ են ստացել։ Էստեղ, էս ինչ պանիր ա, շվեդական ա էս ոնց որ, Wiener-Käse, թե Շվեյցարիա, Շվեյցարիան ա ոնց որ, ինչևէ, ընկերներ, էս պանիրը արժի 6 եվրո 82 ցենտ, կիլոն 28,90 ա։ Սրանից մի խոսքով, բան ա, ուզում ա կարմիր գինով, պանրով սենց սեղան սարքեմ էլի Ջեսիս համար։ Էմոնտալը իրա սիրելի պանիրն ա, սա ինքն էլ, Ալեքսն էլ սիրում են։ Ես Էմոնտալը, որ ճիշտն ասեմ, չեմ սիրում։ Իմ մոտ ոնց որ ռեզինի տպավորություն ա թողնում, այդքան շատ չեմ սիրում։ Կոնտե, էս Կոնտեի պանիրն էլ ա շատ լավը լինում։ Մի հատ դդմիկ եմ վերցրել, մի հատ, էս ինչ ա, սմբուկ, ընթրիքի համար, այն աղացած միսը, որ վերցրել եմ, ջեռոց եմ դնելու բոլորը միասին։ Գազար, բնականաբար ճաշերի համար, ամեն տեղ սենց ուտել սալատ, ամեն ինչի հետ պետք ա գալիս։ Էս սուրիմիի էն զույգ եղբայրն ա, ուր է գրել ստեղ, այն մեկը, երկու տուփ էին վերցրել հայր և որդի։ Ինչ ունեմ, չունեմ, սա զարյադկայից ընկել ա, նկարող բոլոր սարքերս, բոլոր միջոցներից, որ օգտվում եմ։ Ուր հասանք։ Հասանք մեր սիրելի ավոկադոյին, որ հեսա կդնեմ խնձորների դեղձի հետ, որ շուտ հասնի, երևի մի օր, երկու օրում կհասնի։ Ու շարունակեմ, օպա, քիչ ա մնացել էստեղ, մի քանի բան կար, մինչև զարյադկա էր ընդունում, ես արդեն տեղափոխեցի սառնարան, որ չփչանա։ Էստեղ լոլիկ, ունենք կարմիր սոխ, ընկերներ, սպասում եմ անհամբեր զեղչերին, էն լավ մեշոկով որ սոխ էր լինում, սոխ, կարտոֆիլ բան առնեմ, որ դնեմ, էլ քիչ-քիչ չգնամ, էլի խանութ գրկեմ գամ, մեքենայով որ գնում ես, ուրիշ ա, էլի։ Կարագ աղի, էս փոքրը վերցրի, որովհետև մեծ չափի մի հատ ունեմ սառնարանում։ Մի հատ ինձ գրեք, էլի խնդրում եմ, տենց նայում եմ, ինքը հենց սառնարանում եմ դրել, մի հատ մեծ լավ կտոր կարագ ունեի, ձեռս չգնաց, ոչ թափեցի, տենց մնացել ա սառնարանում, չգիտեմ, փչացած կլինի, թե չէ։ Նայում եմ, հոտ եմ քաշում, ինքը ամեն ինչ նորմալ ա, մի հատ մամայից էլ պետք ա հարցնեմ, քձիբություն չեմ անի, եթե ինչ-որ բան ա, լավ չի, բնականաբար կթափեմ, բայց մտածում եմ, կարող ա յուղ սարքեմ, կարող ա, չգիտեմ, մի հատ պետք ա ճշտեմ։ Եթե դուք գիտեք կարագի պահպանման ժամկետը, վրան կարող ա գրած լինի, այ, որ չալարեմ վրան կնայեմ, բայց մի հատ խնդրում եմ, էլի, դուք էլ ասեք, չգիտեմ, կարագը թափեմ, թե մնա, դրա համար փոքրը վերցրի, էլի չգիտեմ։ Կարտոֆիլ, ընկերներ, համով ընթրիք սարքելու համար այսօր չէ, այսօր կերանք, կշտացանք, վաղը։ Կիտրոն, այս կիտրոնը լվանալու եմ, կտրեմ ու սենց ուտենք, ես ու Ալեքսը։ Ոնց է կարոտել էս լիմոններին, էս մեծ սիրուն լիմոնչիկներին, ախ, լիմոնչիկի, вы мои лимончики։ Արե մի հատ տենց երգ, երգ, вы растёте у Сони на балкончике։ Չէ, տենց էր ոնց որ։ Հետաքրքիր է էս սալորը ոնցն ա, էս էլ։ Մի հատ արագ կլվանամ, համտես կկազմակերպենք, ձեզ էլ կասեմ, արժի գնաք դուք էլ առնեք, գաք շուտ, թե չէ։ Կտրոն չեմ գտնում։ Կարող ա այնքան երջանիկ ենք, կտրոն չենք վերցրել, ոնց որ թե վերցրինք, չեմ հիշում։ Չգիտեմ։ Ես էս հետս էր, ինքն էր հեղինակը մեր էս ամբողջ գնումների։ Կարող ա երջանկությունից թողել ենք կտրոնները ու չենք բերել տուն։ Եթե գտնեմ, էս խառը խշտիկ տան մեջ մնացած լինի ինչ-որ մի անկյունում, կկիսվեմ գներով, եթե չէ, չէ, բայց էստեղ մի բան էլ ենք գնել, եկեք գրկեմ էս։ Ուրեմն, բայց էս բացած ա, ինչ որ մեկը տարել ա տուն, երևի կամ չափերը չի համընկել, կամ չգիտեմ ինչ, իզոլենտով փակ ա, հուսամ նորմալ վիճակում ա, կոտրած մոտրած չի։ Ուրեմն, ես ասեցի՝ «Ջեյս ջան, կյանք, ամուսին ջան, չէ, արի չառնենք», բայց իրան չի լինի ասել՝ «Մի առ», ինքը ոնց որ ինադուկ առնի։ Էստեղ բան ա, սենց տրոլի ա, էլի, խոհանոցում։ Ես ասում եմ՝ «Արի էս մեր ունեցածը ոնց որ ազատվենք, էլի, ավելի լավ ա, ինչ որ բաներ թափենք, ավելի լավ ա, հանգիստ ապրենք»։ Ես որ այսօր էս, որ ներս մտանք, սենց էդ ապրանքները այնքան շատ էր, սենց թվում ինձ, շունչս ոնց որ կտրվեր, բան եմ արել, ավելի ոնց որ ինձ ճնշի մի տեսակ էս ամեն ինչը, ու ուզում եմ ազատվեմ, ճիշտն ասած, ինչ որ փոփոխություններ մտածում եմ պետք է անեմ, կահույքի առումով բան, էլի, ամեն տենց մտքեր ունեմ։ Հետո էս ինչի դուրս չեկավ, որովհետև բան ա, բաց ա էլի, էլի փոշու բուն ա, բայց ասում ա՝ «Չէ, լավն ա, բան ա, բամբու ա ինքը», չգիտեմ, սենց, նենց, մտածում ա ստեղ ինչ որ դնի, ասում, չգիտեմ, չափերը կբռնի, թե չէ։ Հələ կբացենք, կտեսնենք, միասին կբացենք, այսօր չէ, էս մաքրելուց հետո էս խառախշտիկությունը, բայց եթե չբռնի, կտրոնն ա պետք, որ հետ տանենք, էս մեզնից էլ հետ չեն է վերցնի, եթե մեջը մի բան պակասի էլ, երջանիկներով եկել ենք տուն։ Իմ ամուսինը, ընկերներ, ձեզ ասեմ, գաղտնիք բացեմ, եթե դուք չգիտեք, հայկական տղամարդիկ, օրինակ, չեն սիրում, չէ՞, օրինակ, վարագույրը ինչ գույն կկախես, տունը ոնց կդասավորես, բան, ինչ, չգիտեմ, մեր տանը, օրինակ, տենց ա եղել, պապաս, որ մամաս, պապայս ասի, ասենք, վարագույրը ինչ գույն, կասի, դե դու քո վարագույրը, ես ինչ իմանամ, ինչ գույն առնես, ինչ գույն, ինչ էլ կախես, կասի, հա, շատ սիրուն ա, ապրես, դասավորությունը տան, մի խոսքով ինքը տենց բաների մեջ չի մտնում։ Ինքան, օրինակ, հետաքրքիր ա ավտո, ինչ որ տենց բաներ ա, էլի, հետաքրքրում, միշտ տենց հետաքրքրել ա։ Բայց, օրինակ, Ջեսսը տենց չի, արտասահմանցի տղամարդիկ սիրում են իրանք էլ բան անեն, տան դիզայնի մեջ ներգրավված լինեն։ Օրինակ, մենք որ գնում ենք խանութ, ինչ որ գնումներ անելու, օրինակ, գնացել ենք վարագույր գնելու, չէ՞, ես կարող եմ, ասենք, մի բան հավանեմ, ինքը մի բան հավանի, արդյունքում կարող է գանք փոխհամաձայնության, բայց կարող է նաև չգանք փոխհամաձայնության, արդյունքը լինի, ես ասենք, ասի, դե ես էս հավանում եմ, էսի էլ արի առնենք, էն էլ արի առնենք, երկուսն էլ կասի արի առնենք, ասենք, բայց մի 3 օրը իր ուզածը կախենք, միայն մնացածը իմ ուզածը կախենք։ Մի խոսքով ինքն էլ սիրում է ներկա լինել, տան տենց գնել մնել բաների մեջ, եթե գալիս է, եթե չի գալիս, արդեն ոնց որ իմ մտահղացման ա մնում։ Տենց, ընկերներ ջան, Ջեսիս հետ տենց ա, էս հիմի ոնց որ ես այդքան չէի ուզում, ինքը ուզում էր, հիմա տեսնենք, թե որտեղ ենք դնելու, ասեց, դե մի տեղ կդնենք։ Ես մտածում եմ, որ օքեյ, լավ, որ տանը չլինի էլ հարմար դնել, դե ջայնամ իմ հա կիջացնենք ներքև, նկուղում կդնենք, վրան ինչ որ բաներ կդնենք, տենց նկուղը կսիրունացնենք, բայց դե կտեսնենք ոնց կլինի, որտեղ կտեղավորենք։ Կարող է և լավ լինի, չնայած, որովհետև ամեն դեպքում այդտեղ ես կարտոֆիլ, սոխ պետք ա դնեմ, սենց սա խցկում եմ իրար վրա, բայց ամեն դեպքում ես կուզենայի փակվող, էլի, սենց որ դներ, փակեր պահարանները, ոչ մի բան չտեսնես։ С глаз долой и сердца вон։ Այսքանն էր մեր գնումները, բայց ես Գինը գիտեմ 172 թե 176, խանութում էլ ասեցինք էլի ինչքան էր, 170 պոչիկ էլ կար, այդքան եվրո արժեր։ Այս ամենը շատ էր, քիչ էր, չեմ կարծում։ Ոնց էր, ահագին բան ա էլի, ես ինչ եմ իմանում։ Կա, մի քիչ թանկացել ա ոնց որ, թե բաներ կար, մրգեր, դե միրգ բանջարեղենն ա այստեղ թանկ, բայց դե ոչինչ, կարևորը մաքուր միրգ ու բանջարեղեն ա։ Տենց, ընկերներ ջան, էսքան ա։ Հիմա ես գնացի փոխվեմ և մաքրությանս գործերը անեմ, ժամը 9:30 ա արդեն, ճիշտ ա։ Չէ, 8:30, ներողություն, ժամը 8:30 ա, Ալեքսի քնելու ժամն է։ 8:30 Ալեքսը քնում է։ Լավ, կես ժամ կթողնեմ, դեռ լուս, լուս է, այս լուսին չի լինի երեխուն տանել քնացնել, կես ժամ էլ թող մնա ու կհանդիպենք արդեն երբ մեր մաքրություն, հա, էս անեմ դասավորեմ, որ երեխան գնա քնի։ Սա էսքանը։